Բարև բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Արմանը, եւ մենք այսօր կանենք կրուտիս չելենջ, այս մրգով եւ ուտելիքով չելենջ։ Բացատրեմ կանոնները։ Կանոնները նրանք են, պետք է մենք սա ուտենք եւ ջուր չխմել, եթե ծառավենք։ Եկեք բացենք։ Եվ այսպես բացեցինք։ Եվ սա ուտում ենք այսրա հետ, այսա ես գնել եմ ելակի համի, նայեք ելակ է, վրեն նկարած, հիմա սա էլ ենք բացում, փակ է, սա էլ է փակ, գտալ եք ամեջը, հիմա սա բացում ենք, պես տնում եք, մեջը սենց է, նայեք, մեջը յոգուրտի նման է մի քիչ, հիմա բացենք այսը, որ սա նրա հետ ուտենք, եվ վերջում եթե ծառավանանք պետք է ջուր չխմենք, եթե խմենք պարտվում ենք, եթե պարտվենք ոչ մի բան չենք ստանում, եթե ջուր չխմել, եթե չենք ծառավանում, ուրեմն ստանում ենք նվեր, իսկ նվերն էլ դիտեք մինչև վերջ այս վիդեոն, կտենաք ինչ նվեր ենք ստանում։ Հեսը բացում եմ սա էլ, հեսը նայք շատ լավն է, այստեղ կան համար գտալ, փոքր է, բայց ոնց որ բացվում է, հա, փոքր է, բայց բացվում այս գտալը, նայք, այսպես, այսպես չտում է, մա մենք պետք է այսը, այսինց գտալի մեջ եւ այս կրուտիսը ուտենք, գնացինք, հեսե նայք, ես արդեն լսրեցի կրուտիսը ելակով եւ այս իրանք վրեն, հիմա պետք է ուտենք, ես առաջ անգամ էի փորձում, ասեմ, որ շատ լավ է սա, միատել ենք անում, այս վիդեոյի տակ պետք է հավաքենք 50-ից 60 լայք, որ դուրս գա մյուս կրուտիս չելենջը, հեսան էլի լսրեցի վրեն, հիմա ուտում ենք, մենք կարանք այսա խմենք էլ, բայց այսենց ավել լավ է, միատել ենք անում, այսենց այսանք դնում ենք վրեն, այսպես, եթե դուք չհավաքեք 50-ից 60 լայք եւ հավաքեք 10 լայք, արդեն Սամվել այդ վիդեո կանեմ, 10 լայքի դեպքում, իսկ Սամվելն է գիտեք ով է, էլի ենք դնում վրեն եւ այսպես ուտում ենք, հեսե կրուտիսը նայեք, բացած վիճակում, եվ սա, հիմա դուք կարող չծառավանաք ուտելուց հետո, բայց ես շատ եմ ջուր խմում, դրա համար եմ այսպես վիդեո անում, որտեվ ես ամեն ինչը որ ուտում եմ շատ եմ ջուր խմում, ես չեմ կարում ջուր չխմել, ամեն վարկյան խմում եմ, մանավանդ ես էլ ուտելուց հետո, էլի այս սրանք լսնում ենք վրեն, ու ուսում ենք էլի նայք, համով է, եկեք ավել լավ է, սա խառնենք կրուտիսի մեջ, որ այդենց ավելի հարմար կլինի, թե չէ սենց շատ երկար կլինի, հիմա եկեք խառնենք իրար մեջ, սա լսնենք այս կրուտիսի մեջ, եվ այդենց ավելի հարմար կլինի ուտելը մեզի, այսպես լսեցինք եւ մեզի վանքի մնաց, նայեք կրուտիսի մեջ է արդեն, եւ այսպես ավելի լավ է լինում, եւ ավելի համով կլինի, այսպես ավելի լավ է ու ավելի հեշտ է ուտելը, ամեն ավելի արագ կլինի սեն,
Դեպի լիքը կերեմ, արդեն քիչ է մնացել։ Բայց ես ուզում եմ, պետք է ջուրը խմեմ, որովհետև շատ եմ ծառավը։ Սա քիչ մնաց արդեն։ Սա քիչ մնաց, արդեն շատ քիչ մնաց։ Սա բայց ես շատ եմ ծառավը։ Ինձ թվում այս պետք է ջուրը խմեմ, այլ շատ ծառավ եմ։ Նայեք, իշքան քիչ է մնացել։ Համեն չկա էլ մեջը։ Երեք անգամ ուտեմ, երևի կպրծնի։ Ամբողջ մեջինը կվերջանա կրոտիսի։ Այսպես ես կերա վերջացրեցի կրուտիսը։ Նայեք, մտնենք մի կոմ կրուտիսը, այսինց հիմա բերենք ջուրը, տնանք, ես կխմեմ թե չեմ խմի, գնացինք, հես է ջուրը բերեցինք, հիմա տնանք, ես կխմեմ թե չեմ խմի, ջուրը դնում եմ դեմս և հաշվում ենք միջև 5-ը, Եվ տրանք ես կխմեմ, թե չեմ խմի, դրաման ժամանակը գնաց, եթե 5 վայրկյանից ես խմեմ պարտվում եմ, եվ ինչ չապալախում եմ, եթե չխմեմ 5 վայրկյանից, ես հաղթում եմ, եվ հաղթում եմ, ստանում եմ նվեր, ֆինանսինգ, ժամանակը գնաց. Հինգ վարկյան անցավ, դրա համար ես հիմա ջուրը չեմ խմի, ես դրա համար կստանամ նվեր։ Ինչպես տեսնում եք, ես 5 վարկյան անցավ, իսկ ես ջուր չխմեցի, դրա համար ես ստանում եմ նվեր, հիմա գնամ նվերը բերելու։ Ինչպես տեսնում եք, ես ստացա նվեր, փափուկ խաղալիք, արջուկ, այսպես բարև բոլորին։ Դե լավ, արշուկը թող գնա։ Դե լավ, այսօրվա վիդեոն այսքանն էր, եթե ձեզ ուր եկավ, ապա դնում ենք լայք, բաժարթագրվում եք իմ ալիքին, առայժմ կհանդիպենք։